իհարկե մամուլի հրաապարակում էի մենք հետևում ենք եւ պետք է ասեմ որ բնականաբար յուրաքանչյուր այդ տեղեկության հետ կապված հրաապարակային ազգային ժողովի պատգամավորի եւ ընդհանրապես բռնության ցանկացած դեպք դատապարտելի է այդ առումով օպերատիվ նաեւ հետևում ենք մամուլին արձագանքեց Լեռնային Ղարաբաղի հանրապետության մարդու իրավունքների պաշտպանը եւ այնպես որ այդեղ իմ իրավասությունը այլևս ընդհանրապես չկա եւ կարծում եմ պարոն Մելիքյանը այս առումով հնարավորություն կունենա ձեր հարցերին պատասխանել։ Այդ ամենայնիվ դատապարտել եմ մամուլի հետ։ Չէ, դե գիտեք իհարկե ես ասացի, որ ինչ չի ասում, որ բռնության ցանկացած դրսևորում նմանատիպ իրավիճակ դատապարտելի է իհարկե։ Բայց թե կոնկրետ այս բանի նաև քննություն է ընթանում եւ այլն, այստեղ պետք է իրավասությունների տարանջատման հարցեր կա։ Այնպես որ իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքների պաշտպան իրավասության, այ արդեն պարոն Մելիքյանը այդ առումով լիարժեք իրավիճակի կարծում եմ ինքը արդեն ձեր հարցերին կարողանա պատասխանել։